Առավ ձեզ արգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես ես զրուցում եմ հանրային գործիչ Նաիրի Օղկյան հետ, բարձրաստիճան Օղկյան։ Բարև ձեզ։ Նիկոլ Փաշինյանը պնդում է, որ Հայաստանը չունի կադաստրի թուղթ։ Դուք հաջորդ պատմությամբ եք զբաղվում, ի՞նչ է նշանակում կադաստրի թուղթ չունի, և ումից պիտի ստանանք, Ալիևից։ Մարդել կա գժի թուղթ չունի, բայց ու դա չի նշանակում, որ գիժ չի։ Դուք ակնարկում եք, որ Նիկոլը գիժ է։ Ես Նիկոլի անունը չեմ տվել, բայց այս ժողովուրդը լավ գիտի, թե Նիկոլն ով է, ինչ է իրենից ներկայացնում։ Ինչ է նշանակում կադաստրի թուղթ։ Որևէ մի երկրում կա այդպիսի։ Դե ասում եմ ցանկացած պահի կարող են մեզ, դե պարզ է, փոխաբերական իմաստով է ասում, բայց ցանկացած պահի մեզ կարող են ասել դուրս եկեք այստեղից։ Ինչ է ինքը անում։ Ինքը, քանի որ վաստակավոր մանիպուլյատոր է, ինքը փորձում է հայ ժողովրդին ընդհանրապես վախեցնելով, այդ վախի գործոնով համոզել, լռել։ Այսինքն, տեսեք, եթե դուք չհամաձայնեք Արցախը հանձնել, եթե դուք չհամաձայնեք այսպես կոչված անկլավները հանձնել, եթե դուք չհամաձայնեք սա հանձնել, եթե չհամաձայնեք վախենալ, ամեն ինչ զիջել Ադրբեջանին, ապա ամեն ինչ կկորցնենք։ Այսինքն, մաքսիմալ վախ առաջացնելով ստանալ իր ցանկալի արդյունքը։ Սա է, ինչ կադաստրի թուղթ։ Էդգար Ղազարյանը շատ հետաքրքիր մի հարցադրում է անում, ասում է, մի հատ դիմենք հասկանանք, այդ ո՞ր մի միջազգային կազմակերպությունն է տալիս այդ կադաստրի թուղթը, հասկանանք, թե ինչ չափագրումներ են անում, կամ ընդհանրապես, սա կներեք մեղմ ասած հիմարություն է։ Եվ եթե հայ ժողովուրդը, ընդհանրապես Հայաստանի ժողովուրդը, միայն հայերը չէ, եթե ընդհանրապես Հայաստանի ժողովուրդը, աշխարհասփյուռ հայությունը դա ընկալում է որպես լուրջ, ուրեմն Նիկոլին հավասար մտածողություն ունի։ Բայց ես գիտեմ, որ հայ ժողովուրդը չի ընկալում որպես լուրջ։ Բայց ինչ պետք է անի, հիմա ինքը վարչապետն է, չէ՞։ Հետո որոշում կա ասում, չէ՞։ Որ մի երկրում, հիշում եք, Ֆրանսիայում խենթ թակավոր կար, դուրս էր գալիս, մեղ, կարծեմ Ֆրանսիայում էր, չէ՞, մերկը քայլում էր, թակավորը մերկը։ Հիմա որ ինչ անենք։ Բայց դա վաղուց էր, իսկ սա 21-րդ դարում է։ Հետո ինչ, 21-րդ դարում խելագարներ չեն լինում։ Հետևանքներն են ավելի ծանր լինում, բայց այնուամենայնիվ։ Լսեք, դուք ձեր վերջին հանրավակներից մեկում դիմում եք ոստիկաններին, հա, որոնք հիմնի ժամանակ չեն երկում այդ հիմնը, եւ ասում եք, հա, երկել չէ, ուղղակի հարգել գոնե, հա, գոնե հարգել, ծամոնը բերանում էսպես հարգելի ոստիկաններ, թափս հարգելի են դավաճան իշխանությունների ոստիկանները, ի՞նչ ասեմ, անհարգելի ոստիկաններ ասեմ, չգիտեմ, ես ձեզ եմ հարցնում, հարգելին դիմելաձև է, ոստիկանության մեջ կան շատ արժանավոր մարդիկ, որոնց շատերին ես ճանաչում եմ, ոմանց չեմ ճանաչում, շատ ոստիկաններ կան, որոնք, այսպես ասեմ, ոստիկանությունում ծառայում է 11,000-ից մի քիչ ավել մարդ, դրանց մեծագույն մասը 90%-ից ավելին արդեն զզվել է Նիկոլ Փաշինյանի եւ իր մանկլավիկների ավազակախմբի այդ բոլոր հանցավոր գործունեությունից։ Լուրջ եմ ասում։ Նրանք ծառայում են Նիկոլ Փաշինյանին, դավաճան իշխանությունին։ Նրանք, այո, ծառայում են, փաստացի ծառայում են դավաճաններին, բայց իրենք համարում են, որ իրենք ծառայում են Հայաստանի Հանրապետությանը։ Եվ երբ ես իրենց հետ զրուցում եմ ու բացատրում եմ, ներկայացնում եմ, որ ի վերջո ծառայել դավաճանի նշանակում է դավաճան լինել, մեծ հաշվով իրենք ընդունում են։ Ես ձեզ երաշխավորում եմ, այն պահին, երբ որ Հայաստանում լուրջ գործընթացներ սկսվեն, համաժողովրդական իրական ըմբոստության ալիք լինի, մի փուլի ոստիկանության մեծ մասը ուղղակի կդնի իր մահակը եւ կմիանա։ Դե պայն կարող է ժողովրդին անան, նաեւ Նիկոլ Փաշինյանը, եթե այդքան վտանգավոր բան ունի, բայց խոսքը ոստիկանության մասին է։ Մենք Հայաստանի բոլոր իշխանությունները ոստիկանությանը դարձրել են պետության ծառայելու փոխարեն իշխանությանը ծառայողներ։ Այո։ Հիմա այս մարդիկ ծառայում են թրքահապատակ իշխանությունների, արդյոք իրենք չեն նաև մասնակիցը Արցախի հանձնման։ Մեծ հաշվով, այո, մեծ հաշվով պետական աշխատողները, ովքեր բոլոր են պետական աշխատողները, ովքեր, այսպես ասեմ, իրենց կամքով կատարում են այն աշխատանքները, որոնք, դրանք ոստիկաններն են, դրանք ԱԱՑ-ի աշխատողներն են, դրանք նաև այն մարդիկ են, ովքեր անմիջականորեն Նիկոլ Փաշինյանի խունտային ավազակախմբին են սպասարկում, բոլոր այդ մարդիկ իրականում սպասարկում են դավաճանական իշխանությանը։ Այլ հարց է, ես շեշտում եմ ինչը, որ կան մարդիկ, որոնք դեռևս դա չեն հասկանում եւ առանց հասկանալու են դա անում, կան մարդիկ, որոնք ստիպված են անում։ Ես փողոցում հաճախակի Երևանում եղած ժամանակ մոտենում են նույն պետական շատ աշխատողներ, սկսում են, Հոխիկյան ջան, ինչ անենք, մենք մեզնից ինչ է կախված, ասում եմ, շատ կարևոր գործոն եք դուք,
Եթե կարողանաք ընդդիմանալ, եթե ամբողջ պետական ապարատը աստիճանաբար սկսի ընդդիմանալ այս դավաճանների, այս բոլոր գործողություններին, ապա շատ արագ փուլ կգա Նիկոլ Փաշինյանի բուրգը. Այլ հարցը, որ օրինակ քննիչների հետ խոսում եմ, ասում են, հա, դու ես ասեմ, Նիկոլ Փաշինյանից հետո քննիչների մեծ մասը դատվելու է։ Պիտի դատվի։ Ես իրենց էլ եմ ասում, դուք այ օրինակ շատ ավելի մեղավոր են ու շատ ավելի հանցագործ են քննիչներն ու դատախազները, քան ոստիկանները։ Ոստիկանը համարում է, որ ինքը իրավակարգի զինվոր է եւ փորձում է պահպանել հանրային խաղաղությունը, առանց շատ դեպքերում առանց հասկանալու, որ ինքը դրանով ամրապնդում է Նիկոլ Փաշինյանին։ Իսկ քննիչը ինքը հասկանում է, թե ինչ է անում։ Դատախազը, երբ որ քննիչները այս վերջի քրեական գործով շատ բացահայտ քննիչը հասկանում է, ինչ գործ են սարքում գլխիս, դե ասում է, ես իմ արածը կանեմ, կտամ դատավորին, թող դատավորը համարի ապօրինի։ Հասկանու՞մ եք, իսկ մարդը ես իրեն ասում եմ, իսկ դու գիտեք, որ դուք դատվելու եք դրա համար։ Ասում եմ, ես հասկանում եմ, դու ինչ ես ասում, ու գրպանից ծխախոտը հանում, սկսում է ծխել, որովհետև հասկանում է, որ ինքը դատվելու է։ Այ դրանք իրական հանցագործներ են, իրական հանցագործներ են, հասկանալով հանցագործներ են։ Ինչու չի ստացվում Փաշինյանի դեմ լուրջ պայքար ձևավորել։ Դուք էլ պրոցեսների մասնակիցն եք, լավ։ Այո, ես սա համարում եմ ոչ թե Նիկոլ Փաշինյանի առավելությունը, այլ հակառակ թևի ընդդիմության, լինի դա խորհրդարանական ընդդիմություն, արտախորհրդարանական, հասարակական շարժումներ եւ այլն, գլոբալ առումով ընդդիմության ձախողումը, ընդդիմության սխալները, ընդդիմության անմիասնականությունը։ Ինչու՞։ Ինչ են ասում սովորական հայաստանցիները։ Մարդիկ, այսօր Նիկոլ Փաշինյանը չունի որպես այդպիսի մեծ հաշվով կողմնակիցներ։ Ունի որոշակի թվով, դրանց մասին չի խոսքը։ Բայց երբ որ զրուցում եմ սովորական քաղաքացի մարդկանց հետ, իրենք ասում են, ում հետևից գնանք, ինչ ծրագրի հետևից գնանք։ Դուք ինձ ցույց տվեք այսօր, դուք որպես Բորիս Մուրազի, ցույց տվեք ինձ ով եւ ինչ ծրագիր։ Ես փորձում եմ խոսել ընդդիմության տարբեր հատվածների հետ, դուր ծեծելով գնում եմ, ասում եմ, մարդիկ, եկեք քննարկենք ծրագիրը։ Ես ունեմ, օրինակ ես ինքս ծրագրի իմ տարբերակը ունեմ, գործողությունների հաջորդականություն, ծրագրային փաթեթ, հայտարարություններ, քայլերի, այսպես ճանապարհային քարտեզ, ում եմ պատկերացնում, որ կարող է լինել Նիկոլ Փաշինյանի դեմ ամբողջ համազգային, այսպես ասեմ, անուն չասեմ, որովհետև անունը չի տվյալ դեպքում կարևոր, ես առաջարկում եմ, որ պետք է համազգային այդ ըմբոստության առաջնորդ որպես լինի զոհված զինվորի ծնող։ Ինչու՞։ Որովհետև սա քաղաքական առաջարկն է։ Ինչ է։ Զոհված զինծառայողի ծնողը քաղաքական կատեգորիա չի, չէ։ Չէ, պարզ է, որ քաղաքական կատեգորիա չի, բայց միակ գործոնն է, որին չեն կարող տարբեր ընդդիմադիր ուժեր ասել, որ ինչու՞ մեզնից չի։ Ոչ մեկից չի ինքը։ Որևէ քաղաքական շարժման, որևէ կուսակցության չի պատկանում այդ ծնողը։ Դիցու X, հա, ես անուն չեմ տալիս, որովհետև տվյալ դեպքում կարևոր է, որ մարդը լինի խարիզմատիկ կերպար, մարդը լինի ժողովրդի կողմից սիրված կերպար եւ մարդը լինի ուժեղ կերպար։ Որ ժողովրդի, որ զոհված ծնողներին հայում է, այդ ժողովրդի կողմից։ Ժողովրդը զոհվածների ծնողներին չի հայում։ Ովքեր են հայում։ Եթե դուք նկատի ունեք մի 100 հոգի թափթփուկների, դրանք բոլոր ժողովուրդների մեջ էլ կան։ Մի 100 հոգի թափթփուկը գնում են, մի հազարները լայքում են։ Ցույց տվեք ինձ այդպիսի բան, խնդրում եմ, էլ եկեք այդ ժողովրդին այդպես չվիրավորենք։ Ժողովուրդ ասելով մի երկու անասուն ինչ որ մի բան է անում, ասում եք ժողովուրդ։ Գնացեք յուրը, գնացեք։ Եթե ժողովուրդ չեն, դուք որ ասում եք ժողովուրդ։ Յուրաքանչյուր ժողովուրդ։ Դուք որ ասում եք ժողովուրդում նկատի։ Ես նկատի ունեմ ժողովրդին, ես նկատի ունեմ բոլորին, ես նկատի ունեմ համընդհանուր, ոչ թե ասենք մի երկու հոգի Facebook-ում հիմարների, որոնք էշեշ բաներ են գրում, դրանց չենք անվանում ժողովուրդ։ Facebook-ում ձեր ասած էշեշ բան գրողները 680,000 քվե ստացած ուժի ներկայացուցիչներ են։ Չէ, սպասեք, կներեք։ 680,000 քվե խլած քաղաքական ուժը, հատուկ եմ շեշտում խլած, որովհետև իրականում Հայաստանի ժողովուրդը 680,000 ձայն կամովին չի տվել Նիկոլ Փաշինյանին։ Երբ որ մենք հանրապետականների կառավարման տարիներին այդպես ասում էինք, որ համընդհանուր բան են, չէ՞, ընտրակաշարք է բաժանվում եւ այլն եւ այլն,
Բայց Նիկոլի կառավարման տարիներին կարծես թե բոլորը բան ենք անում, հա, նորմալ ենք համարում, որ 680,000 մարդ գնացել ձայն է տվել։ Հանրապետականները կարող էին մարդկանց կնտրակաշարքով, վարչական լծակներով ստիպել, Նիկոլականները չէին կարող։ Փորձեք լրագրողական ուսումնասիրություն անել։ Վաղը չէ մյուս օրը Նիկոլից հետո, գիտեք ինչքան, եթե իհարկե հաջորդ իշխանությունը ձեռնտու լինի իրականության բացահայտումը, ինչքան բանկը բացահայտվի, թե ինչպիսի ընտրակաշարքներ են եղել, ինչպիսի վարչական լծակներ են կիրառվել, ինչպես են մարդկանց կանչել, ստիպել, որ պիտի գնաք Նիկոլ ընտրեք, ինչպես են մարդկանց ասել 200,000 դրամ կտանք այս ու այդ ամեն ամիս, որպեսզի այնքան բան է բացահայտվելու, որ կպարզվի, որ հանրապետականների բաժանած ընտրակաշարքները փառք էին ուղակի Նիկոլի դեմը։ Ու դրանից հետո, երբ որ դու չես մեղադրում ժողովրդին, բայց ինչու՞ չեք մեղադրում, որ Սերժ Սարգսյանի կառավարման ժամանակ ժողովուրդը բաներ անում, գնում էր փողով 90% Սերժ Սարգսյանին էր ձայն տալու։ Ոչ, չի եղել, չէ, ոչ մի տրոկոշոր չի եղել այն ժամանակ։ Սերժ Սարգսյանի ժամանակ։ Չէ, ինչ եք ասում, ոչ մի նման բան չի եղել։ Դե զարմացած եմ։ Ոյ։ Բայց ասենք Նիկոլ Փաշինյանի ժամանակ, որ համատարած ժողովրդին ստիպելով տարան ընտրության եւ ստիպեցին, ես իմ աչքով եմ տեսել 2020 թվականի դեկտեմբերի 19-ին, երբ որ Նիկոլը ասում էր հավաքվենք բոլորս գնանք Եռաբլուր։ Հիշում եք այդ օրը։ Գնացին Եռաբլուրը պղծեցին։ Ես իմ աչքով հանրապետության հրապարակում, երբ որ գնացել էի հասկանալու ինչ է կատարվում, տեսել եմ այն ժամանակվա մարսպետները, մի քաչալ մարսպետ կար։ Ոնց էր բանը, թուղթը ձեռը ասում էր ինձ ցուցակները տվել են, քանի հոգու են լցրել ավտոբուսները քշելով վերել։ Հասկանում եք, մարդիկ էսպես են վերաբաստում։ Դե այդպես ասա, որ քաղաքական process-ներին մասնակցել, ձեր ասած հանրապետականի ժամանակ դիտ ավանդույթները ամրացվեցին, սրանք էլ եկան շարունակեցին։ Հիմա բա ինչու հանրապետականներին է մերժելի էր ընտրակաշարքը, սրանց ընտրակաշարք չի։ Դե որտե՞ղ սա ժողովրդական ընտրակաշարք։ Հա, ժողովրդական, այսինքն երբ որ ինքը ասում է սիրում եմ ժողովուրդ ջան, քեզ, դա կարող ենք համարել նորմալ։ Երբ որ ժողովրդականները կարծում են, որ Արցախի ես խնդրի միակ լուծողը Սերժ Սարգսյանն է, միայն իր առաջնորդությամբ է հնարավոր խնդրի լուծումը։ Հանրապետականները Սերժ Սարգսյանին են կարծում, դաշնակցականները եւ քոչայանականները Քոչայանին են կարծում, Լևոնականները Լևոն Տեր-Պետրոսյանին են կարծում, Բորիս Մուրազիի կողմնակիցները Բորիս Մուրազիին են կարծում։ Այդպես են կարծում։ Չեն կարծում, ափսոս։ Ես էլ մտածում էի դուք։ Իմ կողմնակիցները ադեկվատ մարդիկ են, գիտեմ, որ ես չեմ կարող վարչապետ լինել։ Ինչու՞։ Որտե՞ղ խոսքը։ Այսօր Հայաստանում 2,600,000 մարդ ամեն առավոտ զարթնում, ասում է, ես վարչապետների համար էլ խնդրի առաջ ենք անել, ինձ չեմ պատկերացնում։ Խնդրեմ ասեք, ինչ ենք անել, որ միավոր ենք։ Ծրագիր։ Իդե դուք այդ պատկերացումն ունեք, ով է այդ ծնողը։ Չէ, ես տղամարդ։ Չէ, ես չեմ ուզում գոնե ինձ համար, այդ թվում նաև ինձ համար մտածել, որովհետև գիտեք, Հայաստանը եւ Արցախը միասին պատերազմի ժամանակ կորցրին մոտ 5000 զինվոր։ Այսինքն մենք ունենք 5000, այսպես ասենք, հնարավոր անուն։ Ինչու եմ շեշտում, գուցե դա լավագույն տարբերակը չի, գուցե դա ճիշտ տարբերակ չի, բայց այդ նույն քաղաքական հասարակական ուժերը թող ինձ համոզեն, որ դա ճիշտ տարբերակ չի։ Ինչու եմ սա ասում, որովհետև երբ որ գնում եմ, ծեծում եմ Բորիս Մուրազիի դուռը, դիցուք, հա, եւ ասում եմ, եկեք, ահա այսպիսի ծրագիր կա, եկեք այդ ծրագիրը ներառում է որպես, այսպես, նախ քայլերի հաջորդականություն, հայտարարություններ, սոցիալական խնդիրների լուծում, անվտանգային խնդիրների լուծում, Արցախի կարգավիճակի այսպես պարզաբանում եւ դրա հետեւից գնալ, տնտեսական, կրթական, ամեն ինչ, այն ինչ որ քանդել է Նիկոլ Փաշինյանը, վերակառուցում եւ առաջ գնալու ճանապարհ, ամբողջը կա։ Դե հիմա ինչպես դուք ինձ տալիս եք 10 րոպե ժամանակ։ Ո՞վ է առաջնորդողը։ Ահա, դե ես հիմա դրան եմ, այդ մասին եմ ասում, ո՞վ է առաջնորդողը։ Այստեղ առաջնորդողը պիտի լինի այն խումբը, լոկոմոտիվ խումբը, որը կազմված կլինի խարիզմատիկ կերպարներից եւ որոնք ունեն իրենց ունեցած կլինեն իրենց դերը պետականության կայացման գործում, որոնք կլինեն տարբեր ոլորտների առաջադեմ մասնագետներ, այսպես ասենք, արեստավարժների, պրոֆեսիոնալների թիմ, որոնցից կկազմվեն կոնկրետ ոլորտային խմբեր։ Հայաստանը միայն այս տարբերակով կարող է առաջ գնալ, բայց բոլոր դեպքերում, քանի որ հայ ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը մեծ մասամբ արևելյան ժողովուրդ է, իրենք միշտ ուզում են կոնկրետ մեկի կերպար։ Այդ մեկի կերպարն է, որ ես առաջարկում եմ, որ լինի մի մարդ,
ովի ամենաթանկը տվել է այս պետականության համար։ Հակառակ դեպքում ում անունը ասում ես, ասում են, սա Սրա մարդն է, այն մեկը Նիկոլի մարդն է, մյուսը Քոչայանի մարդն է, մյուսը Սերժի մարդն է։ Եթերում իհարկե չեմ ասի, չեմ պիտակավորի, բայց եթե ես հետո դուք տվեք ծնողների անուններ, ես ասեմ, որ քաղաքական թիմի հետ են իրենք կապված։ Հիմա կհավատակ, որ ես իրականում նույնիսկ ինձ համար որևէ ծնողի անուն չեմ մտածել։ Անկեղծ եմ ասում, կուզեք եթերից հետո էլի ասեմ, որ իրոք չեմ կարող անուն տալ։ Եվ գուցե սա լավագույն տարբերակը չի, բայց իմ կարծիքով սա այն տարբերակն է, որը կարող է միավորել ծրագրի շուրջ քաղաքական ու հասարակական ուժերին։ Գուցե կրկնում եմ, սա արդյունավետ չլինի և ի վերջո չգանք այդ եզրահանգման։ Բայց հիմա եթե, օրինակ, խոսում ես տարբեր, չասեմ, խորհրդարանական ընդդիմության, հա, տարբեր շարժումներ կան, չէ՞, միասին շարժում, վասն շարժում և տարբեր շարժումներ կան, քաղաքական, հասարակական միավորումներ, ում հետ խոսում ես, բերում, դնում ես ծրագիրը, ասում ես, տեսեք, սա է ծրագիրը, եկեք այս ծրագիրը, եթե ինչ-որ կետեր համաձայն չեք, փոխենք, փոփոխենք, բայց կա մեկ կոնկրետ ճանապարհ, ճանապարհը կարող է, այսպես գնում ենք, մեկը պատկերացնում է, այստեղ կանգառնենք, այստեղ կանգառնենք, այսինքն դրանք մանր տեխնիկական հարցեր են, որոնք լուծելի են, բայց կա կոնկրետ ճանապարհային հարց։ Նիկոլ Փաշինյանից հետո ձեր ճանապարհային քարտեզով ինչպես եք պատկերացնում կառավարության ձևավորումը, որքան ժամանակով պետք է գործի այդ կառավարությունը, երբ պետք է տեղ ունենան ընտրությունները, դրանք պատկերացնում։ 6 ամիս ժամանակավոր կառավարություն պետք է լինի հակակշիռների և զսպիչների համակարգով։ Ինչ է հակակշիռների և զսպիչների համակարգ։ Այսինքն, եթե միավորվում են տարբեր քաղաքական և հասարակական ուժեր, ապա յուրաքանչյուր գերատեսչությունում պետք է տարբեր ուժերից ներկայացուցիչներ լինեն ղեկավարի, փոխնախարարների, փոխնախարարների մակարդակում, որպեսզի կարողանան մեկը մյուսին զսպել և արդյունավետ աշխատել։ Սա աշխարհում ընդունված տարբերակ է, մասնագետները հակակշիռների և զսպիչների համակարգի մասին լավ գիտեն։ Եվ այս ընթացքում, քանի որ մենք աղետալի իրավիճակում ենք, պետք է հնարավորինս ապահովվի երկու խնդիր՝ տնտեսական, սոցիալական և անվտանգային։ Սրանք առավելագույն կարևոր երկու ուղղություններն են։ Մնացածներն էլ պակաս կարևոր չեն, բայց սրանք այն խնդիրներն են, որոնց ձախողումը բերելու է պետականության կործանման, իսկ Նիկոլը տանում է պետականության կործանման։ Սա հիմնական, այսինքն կոալիցիոն կառավարություն պետք է լինի։ Ես առաջարկում եմ, որ այդ 6 ամսվա ընթացքում պիտի ընտրական օրենսգրքում փոփոխություններ լինեն, և Հայաստանում որևէ կուսակցություն, որևէ քաղաքական ուժ խորհրդարանում 50%-ից ավել ձայն վերցնելու իրավունք չպիտի ունենա։ Ինչու, որպեսի որևէ մեկը չդառնա ԿՊ-ի նման այլասերված, չգիտեմ, ինչ մի կառույց, որ 53% վերցնեն ու ինչ ուզենան անեն։ Վաղը, որ Նիկոլ Փաշինյանը գնաց ու օրինակ ստորագրեց Հայաստանի հանձնման պայմանագիր, իսկ ես չեմ բացառում, երբ ասեն քո ստորագրությունը վավեր չի, քան դեռ խորհրդարանը չի վավերացրել, խորհրդարանը կվավերացնի, որովհետև այնտեղ լծված են 53% սրբապիղծներ։ Չեն, բայց ձեր առաջարկած մեխանիզմով էլ ինքը կոալիցիոն կառավարություն ժամացին մեխանիզմ ալ, ոչ դա կրկին մի ուժ 50%-ից ավել չպետք է ունենա, անընդհատ կառավարություններ փոխվել, չգիտեմ։ Ոչ, դրանք լուծումներ ունեն, դրանք աշխարհում ընդունված միջոցներ են, դրանք իրենց լուծումներն ունեն, իրենց տեխնիկական հարցերը, խնդիրները և կարգավորումներն ունեն, դա այդպես ուղղակի մակերեսային պարզունակ չի։ Այնպես չի, որ հենց կոալիցիոն կառավարությունը փուլ եկա, ուրեմն պետք է նոր ընտրություն լինի։ Չէ, ամենևին այդպես չի։ Գումարած որևէ քաղաքական ուժ նա, որ գալու է իշխանության, կոնկրետ այն, ինչ որ ես եմ առաջարկում, ուղղակի այսպես եթերային մակարդակում դժվար է ամեն ինչ մանրամասն խորքային ասել, դուք էլ լավ հասկանում եք, որ եթերի տրամաբանությունը թույլ չի տալիս։ Բայց այսպես ասենք, հեղափոխության, իրական հեղափոխության առաջնորդները, լոկոմոտիվը, որպես այդպիսին քաշող ուժը, իրենք նաև քաղաքական պաշտոններ չպիտի ստանձնեն։ Ինչու, որովհետև Հայաստանում պիտի ձևավորվի խորքային պետության գաղափար, որ ոչ թե մի Նիկոլ Փաշինյան էլ ծնվի, դիցուք Բորիս Մուրազին կարողանա առաջնորդել ժողովրդին, տանել հասցնել կարևոր կետի։ Ես ուզում եմ վարչապետ դառնալ, գիտեսք։ Ես չեմ ուզենա դուք վարչապետ դառնաք, որովհետև այնուամենայնիվ ցանկալի չի։ Ես էլ չեմ ուզում դառնալ։ Բայց ես օրինակ եմ բերում, եթե ձեզ համար վիրավորական է, կարող եմ ուրիշի օրինակ բերել։ Բայց եթե Բորիս Մուրազին դիցուք դարձավ
հեղափոխության առաջնորդ եւ հասավ մի կետի, երբ որ Նիկոլին, չգիտեմ, դատեցինք, փախավ Հայաստանից, գնաց դեմքը օպերացիա արեց եւ այլևս անտեսանելի դարձավ, չգիտեմ, մեծացրեց։ Դե նրա քրսկերն արդեն մեծ են, փոխելու կարիք չունի։ Բայց ինչ որ մի նման մի բան, դուք ամեն անգամ այսպեսի մի ինչ որ հումորներ եք անում։ Եղավ հեղափոխություն, հա, ժողովուրդը ոգևորվեց եւ ազատվեցինք դավաճաններից։ Բայց եթե Բորիս Մուրազին ստացավ ամբողջական իշխանություն, կներեք էլի այդպես է։ Չի բացառվում, որ կարող եք լինել էլի Նիկոլ Փաշինյան։ Կներեք, ներողություն եմ խնդրում։ Հետևաբար, մարդիկ, որոնք իրական հեղափոխության առաջնորդներն են, այդ մարդիկ քաղաքական պաշտոններ չպիտի ստանան։ Այդ մարդիկ պիտի լինեն իրական հեղափոխության պահապանները, ինչպես օրինակ Իրանում է, չէ՞, կա հեղափոխության պահապանների կորպուս, եւ որը բավական ուժեղ կառույց է։ Մենք էլ ունենք պահապան շների կորպուս հեղափոխության 18-ից հետո։ Չէ, դրանք շների կորպուս էին, դրանք մարդկանց կորպուս չէին, ես խոսում եմ մարդկանց մասին։ Սրանք այն կառույցը պիտի լինեն, որը պիտի առանց քաղաքական պաշտոնի, հետևաբար առանց սպասելիքների, փողի, պարգևավճարների, չգիտեմ, շքեղ մեքենաների ու շքեղ տների, այս մարդիկ իրական խորքային պետության առաջնորդներն են լինելու, որոնք իրականում ազգին, ժողովրդին տանելու են իրենց հետևից եւ ունենալու են բարձր վարկանիշ, որովհետեւ չեն ունենալու պաշտոն։ Իսկ այն մարդիկ, որոնք գալու են, օրինակ վրացական տարբերակը տեսեք։ Վրացական երազանքը ինչ արեց։ Կարողացավ Վրաստանում լուրջ ժողովրդական համաժողովրդական ալիք բարձրացնել, կարողացան ընտրություններով հաջողության հասնել գալ իշխանության, բայց վրացական երազանքի առաջնորդը մինչև այսօր, քանի տարի է իրենք իշխում են, չէ՞, Վրաստանում, մինչև այսօր Վրաստանում որևէ քաղաքական պաշտոն չի վերցրել։ Խոսքը Բիդինա Իվանիշվիլիի մասին է։ Կարճ, պետք է պաշտոնը թողեց։ Կարճ, շատ կարճ, ասաց, ես գնացի։ Բերում են տարբեր մարդկանց, նախագահ են դնում, ասենք, Մարգվելաշվիլիին, վարչապետ են դնում Ղարիբաշվիլիին, Կոբախիձեին են պաշտոնը, պաշտոնը, հարմար չի հարգելի Ղարիբաշվիլի, խնդրեմ, գնատուն, մեկ ուրիշին ենք դնում, ու Վրաստանը ներքին լրջագուն ճգնաժամերի առաջ չի կանգնում։ Այն ինչ որ եղավ մի ամիս, երկու ամիս առաջ, դա պարզ է, որ դրսից հրահարված բաներ կարողացան հաղթահարել եւ այլն, այդ բոլոր երկրներում են լինում, բայց երկիրը ինչ որ մի խեղկատակի որոշումներից կախված չի լինում, որ գա ասի, ինչ ուզենամ ենել կանեմ, ինչ ուզենամ ենել կստորագրեմ, ոնց ուզենամ ենել կբանացեմ։ Կանայմ հասարակության որակի մասին չի խոսում, գուցե վրացական հասարակություն այլ որակ ունի։ Ես չեմ ուզում որևէ հասարակության պիտակավորել, բայց մեր հասարակությունը վատը չի, հավատացեք։ Ես շատ-շատ բարձր եմ գնահատում, շատ հարգում եմ մեր հասարակությանը։ Այո, լինում են խափվածներ, այո, լինում են ցածր կրթական կրթական աստիճան ունեցողներ, այդ ո՞ր մի հասարակության մեջ չկա։ Տեսեք, 20-րդ դարակեսի անգլիացի թե ամերիկացի հայտնի տեսաբան Աբրահամ Մասլոուն իր հայտնի Մասլոուի բուրգում նշում է յուրաքանչյուր հասարակություն, դա լինի ամերիկյան, ֆրանսիական, ադրբեջանական, թուրքական, հայկական, ինչպես կուզեք, բաղկացած է մի քանի հատվածներից, այսպես բուրգ է։ Բուրգի ամենաներքևի ամենամեծ հատվածը, որը ավելի քան 80% է, կոչվում է ֆիզիոլոգիական բուրգ, ֆիզիոլոգիական հատված։ Սրանք այն մարդիկ են, ում համար առավել կարևոր է ուտել, խմել, այսպես բնական կարիքները հոգալ, բազմանալ։ Ցանկացած հասարակության, միայն հայերի մասին չի խոսքը։ Հիմա Նիկոլ Փաշինյանը հույսը դնում է այդ հատվածի վրա, ասում է, հպարտանում եմ ձեզանով, բերում ասֆալտ եմ անում, 3000 դրամ թոշակ եմ տալիս, ինձ սիրեք։ Պարզ է, չէ՞, որ հասարակության այդ հատվածը, եթե ինքը ունենա այնպիսի այլ առաջարկ, որը շատ ավելի իրեն հետաքրքիր կլինի, քան Նիկոլ Փաշինյանի ասած ասֆալտը, հասարակության այդ հատվածը չի խափվի նմանատիպ կեղծիքներին։ Շատ լավ։ Ձեր առաջարկը արել է քաղաքական ուժերին, ինչպես ընթացքում է, ընթացքում է։ Իդեպ ես բուրգի մասին չավարտեցի, ամենավերևի բուրգը այն 5%-ն է։ Հայաստանի պարագայում 2.5 միլիոն, 2.6 միլիոն բնակչության պարագայում դա կազմում է առնվազն 100 000 մարդ։ Իմ հույսը այդ 100 000 մարդն է։ Այն 2.5 միլիոնը բնակչությունն է, որը ցանկացած երկրում մեծ գիտակցական, այսպես բան չունի, կարողություններ չունի։ Իրենք ապրում են եւ կազմում են, ես չեմ շեշտում, ժողովուրդ, ես ասում եմ բնակչությունն է։ Ես հարգում եմ նաեւ իրենց, որովհետեւ իրենք էլ են մեր հայրենակիցները։
Ես դիների մեջ էլ կան այդպիսի մարդիկ, հայերի մեջ էլ, ասորիների մեջ էլ, ցանկացած հասարակության մեջ կան բարձր եւ ցածր կրթական մակարդակ ունեցողներ, կան հայրենիքի գիտակցում ունեցողներ եւ չունեցողներ։ Մարդիկ, որոնք չունեն, պետք չի այդ մարդկանց ասել, գիտեիք ինչ, դու անասուն ես, որ Նիկոլ ես ընտրել, բայց պիտի գաս իմ հետևից։ Չէ, չի կարելի, պետք է այդ մարդուն բացատրել, թե ինչու է ինքը սխալ արել եւ ինչու պիտի այլևս այդ սխալը չանի։ Իսկ ես առաջարկել եմ այո ընթացքի մեջ, ես հանդիպում եմ, ես չեմ զլանում, ես վատ չեմ զգում, չեմ ամաչում դուր-դուր ծեծելով մտնել տարբեր քաղաքական ուժերի, գործիչների, հասարակական ուժերի, մտավորականների մոտ եւ ասել. «Ժողովուրդ ջան, եկեք այս ծրագրի շուրջ միավորվենք եւ այդ ծրագիրը կարող ենք մասնակի փոքրիկ փոփոխությունների ենթարկել, բայց եկեք միավորվենք, որպեսզի ջարդենք թշնամուն, իսկ թշնամին ինչպես դրսում է, այնպես էլ ներսում է»։ Շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան։ Ես եմ շնորհակալ։ Ես շեշտեմ զրուցումը հանրային գործիչ Նարի Հովհաննիսյանից, տեսություն կան։